Նիկոլ Փաշինյանը շնորհավորում է Հայաստանը պատիվունեմ դաշինքներին խորհրդարան անցնելու առիթով, կարծում է, որ վերջին ընտրությունները ներքաղաքական ճգնաժամը հաղթահարելու միջոց են դարձել և ասում է՝ պատրաստ են հետագա շփման առանց ատելության խոսքի։ Պատրաստ ենք համագործակցային, ատելության խոսքից, բռնության խոսույթից, վիրավորանքից, արժանապատվությունը նվաստացնող բառապաշարից զերծ աշխատանքի, ինչպես խորհրդարանական, այնպես էլ արտախորհրդարանական ուժերի հետ։ Իդեպ, այս թեման ուշադրության էր արժանացել սահմանադրական դատանի կողմից, երբ ընդդիմադիր գործիչները բազմաթիվ օրինակներ էին բերել, թե ինչպես է Փաշինյանը քարոզարշավի ընթացքում սպառնում մուրճով գլուխներ ջարդել, մարդկանց փռել ասֆալտին և այլն։ Օրակարգային հարցերից դուրս վարչապետի պաշտոնակատարը նաև սահմանային լարվածությանն է անդրադառնում։ Ադրբեջանի սադրիչ քայլերը և առավելապաշտական նկարտումները նորանոր սպառնալիքներ են ստեղծում մեր տարածաշրջանի, Հայաստանի և Արցախի համար։ Փաշինյանը պնդում է, թե Ադրբեջանը խանգարում է տարածաշրջանի տրանսպորտային ենթակառուցվածքների ապահովագրման ու վստահեցնում հայկական կողմը պատրաստ է շարունակել աշխատանքն այդ ուղղությամբ։ Ակնկալում ենք, որ Ադրբեջանը օր առաջ կկատարի գերիներին, պատանդներին և այլ պահվող անձանց վերադարձնելու իր ստանձնած գրավոր պարտավորությունը։ Հիշեցնենք, իշխանությունը երկու ամսից ավելի է ակնկալում է նաև, որ ադրբեջանական զինված ուժերը դուրս կգան Հայաստանի ինքնիշխան տարածքից։ Ու չնայած մի քանի օր է, ինչ թշնամին ակտիվացել է նաև երասխի ուղղությամբ, Փաշինյանը կրկնում է քաղ պայմանագիրը քվե է ստացել տարածաշրջանում խաղաղ դարաշրջան բացելու համար, հետո աշխատատեղերից է խոսում, դրանց թիվը պարզվում է ավելացել է։ Գրանցված վարձատրվող աշխատատեղերի քանակը կազմել է շուրջ 643,000, այս ցուցանիշը երբևէ նախադեպը չունեցող ցուցանիշ է։ Տարեսկզբից մինչ օրս աճում են նաև արտագաղթի թվերը, հունվարից մարտ ամիսներին պաշտոնական տվյալներով Հայաստանից մեկնելու չի վերադարձել մոտ 64,000 քաղաքացի, ապրիլին ևս 16,827-ը, մայիսին գնացել հետ չի եկել ևս 8,314 մարդ։ Օրերս էլ էկոնոմիկայի նախարարի պաշտոնակատարը քաղաքացիներին կոչ էր արել բերման ենթարկել խոպան գնացած հարազատներին։ Դա կատակ է եղել, իհարկե, կատակով եմ ասել, բայց իմ կոչով փորձել եմ ընդգծել, որ Հայաստան հիմա կան բազմաթիվ աշխատատեղեր և են մարդիկ, ովքեր իրենց բախտը դրսում են փորձում, հաստատ այստեղ կարողանան լավ աշխատատեղեր ճարել։ Ինչու են գնում, եթե սեփական երկրում էլ կարող են վաստակել, արդյոք ուրճացված չեն աշխատատեղերի մասին հայտարարությունները, Քերոփյանն ասում է, ոչ։ Գյուղերում նույնիսկ հովիվների պակաս կա, չեն կարողանում ճարել, ստիպված գնում են տարբեր երկրներից հովիվ են բերում։ Իսկ ինչ եղան այն սպասումները, թե 2018-ի հեղափոխությունից հետո ներգաղթի բում է լինելու։ Բում ասելով կարող ենք տարբեր բաներ հասկանալ, բումը կարող է տարբեր ստանդարտ լինել տարբեր մարդկանց համար, իհարկե և կովիդը, և պատերազմը այդ բումի այսպես շարունակականությանը խոչընդոտ է արել։ Ինչ խոչընդոտ է տեսնում ԿԳՄՍ նախարարությունը կամերային երաժշտական ու Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոնների աշխատանքում, որ ցանկանում է դրանք միավորել։ Ինքնանպատակ չի դա, որտեղ կա հստակ տեսակետ, քննարկվել է մանրակրկիտ։ Թատրոնների անձնակազմերն ի դեպ այս որոշմանը դեմ են, ինչու է նախարարությունն այդ մարդկանց փոխարեն որոշումներ կայացնում։ Իրենց փոխարեն որոշում կայացնում ենք մեր լիազորությունների շրջանակում։ Անդրադարձ նաև կորոնավիրուսի ընթվերն ավելանում են, և որպեսզի լոկդաուն չլինի, վարչապետի պաշտոնակատարն առաջարկում է խստացնել դիմակների կրումը փակ տարածքներում և աշխատել պատվաստումների թիվն ավելացնելու ուղղությամբ։ Արփինե Թամրազյան, Վարդան Գրիգորյան, Դրաբեր։